It's hard to believe this is our fourth day. Դժվար է հավատալ, որ արդեն մեր 4-րդ օրն է։ We'll go back in a little while today to working with particular texts that are of a certain type in the Gospels and Acts. Սրա աշխատելու ենք որոշակի տեքստերի հետ, որոնք գործքում եւ ավետարաններում են։ I want to go back to the original sentence there for a second. It's the section where it's got the table about the chronology of Acts. It's ուզում եմ մի ժամանակագրություն նայենք, որը որ գործքի հետ է կապված։ And before we jump into that, before we jump into or start talking about the chronology of Acts, I realized I hadn't talked to you yet about the little chronology of Jesus' life. Եվ մինչև դրա մասին խոսել է, ես հասկացա, որ ձերը դեռ չեմ խոսել Հիսուսի կյանքի ժամանակագրության մասին։ I gave you the harmony of the Gospels where the overall chronology is in there. Ձեզ ուղարկել եմ ավետարանների հարմոնիան, որտեղ որ կարող են գտնել ընդհանուր քրոնոլոգիան։ Just as I gave you, as we talked about the three main zones. Երբ որ երեք հիմնական գոտիների մասին խոսում ենք Իսրայելում։ Remember this? Galilee, Galilean, Samarian, Hudan. And we roughly talked about the beginning of his ministry, the middle of his ministry, and later. What I forgot to tell you was those three periods: the early ministry, the middle ministry, and the end of the ministry. Each of those three are about a year long. So Jesus' ministry roughly divides into 3 or 3.5 years. And we know that because I said yesterday, because of John's gospel. And you may want to write this down, it will help you remember how we get this chronology. John is very careful to list 4 Passovers. And so the first Passover is John chapter 2 verse 13. Let's read that one. On 2:13. 2:13. 13. Okay. What does it say in that passage? Passover was near, and Jesus went up to Jerusalem. Okay. So he's just turned the water to wine. Now he goes up to the first Passover. And this is really when we could say that his ministry begins. And so that would be 2:13. So in the fifth chapter and verse 1. Fifth chapter, verse 1, we have the second Passover. It's just referred to as the Feast of the Jews, but in context, it's Passover. Այստեղ նշում է ուղղակի հրեաների տոն, բայց կոնտեքստով տեսնում ենք, որ սա զատիկն է։ 5:1. 5:1. Should we read? Sure. So he's going up to the Jerusalem. He goes up to Jerusalem again. Do you remember yesterday? It always says he went up to Jerusalem because Jerusalem is higher than any other the geographical. It's higher than other points in Judea. And also they say up to Jerusalem because it was the city, it was the most important city. So the first year of his ministry is basically from that first Passover to the second Passover. And in chapter 6 verse 4,
Եվ 6-րդ գլուխ 4-րդ խոսքում we have our third Passover. ունենք մեր 3-րդ զատիկը, That's each one. 6-ից 4-ը։ Ավետարաններ Զատիկը հրյաների բանը։ Հիսուս աչքերը վեր բարձրացրեց, տեսավ որ բացում ժողովուրդը դարձ։ And then in 1155, we have the last Passover at which Jesus was crucified. 11:55-ին ունենք վերջին զատիկը, որի ժամանակ էլ Հիսուսը խաչվեց։ Մոտենում է հրյաների Զատիկը, այդ խաղարից շատերը Զատիկից առաջ Երուսաղեմ բարձրացան, որպես իրենց սական մաքրումը կատարեն։ Now, the big blocks, or the major portions of Jesus' ministry are from the first Passover, the second Passover, Ծառայության հիմնական ընթացքը առաջի զատիկից երկրորդ զատիկն է, the second Passover to the third Passover, երկրորդից երրորդը and the third Passover to the fourth Passover. եւ երրորդից չորրորդը։ Now, there's a little bit of time in Jesus' ministry before that first Passover, Որոշակի ժամանակ է Հիսուսի ծառայության մեջ մինչև այդ առաջին and that goes զատիկը, from Jesus' baptism to the first Passover. եւ դա ընդգրկում է Հիսուսի մկրտությունից մինչև առաջին զատիկը։ So, what we have then, you need to think of basically 3.5 years. The first block of Jesus' ministry has about a year and a half in it. Պետք է մտածեք 3.5 տարի եւ առաջին տարին ունի մոտավորապես տարուկես, And that's the period of obscurity. Neizvestность. Եվ դա իր երկար չեն ճանաչում քերենայի ընթացքում։ So for the first year and a half, Jesus is ministering, Ինքն տարուկես է արդեն Հիսուսը ծառայում է, but if you remember, he's mostly ministering up in Galilee. բայց եթե հիշում եք ինքը հիմնականում Գալիլեում է So ծառայում։ there's not a lot of people that know he exists. Ինքն շատ մարդիկ չկան, որ գիտեն իր գոյության So մասին։ you get that 1 year where he's just starting out, he's calling his disciples, Այս առաջին տարին է հենց հետո ունեմ, երբ ինքը սկսում է իր աշակերտներին է կանչում, forming his ministry, իր ծառայությունն է ձևավորում and he's mostly up in Galilee. եւ հիմնականում վերևում է Գալիլեում The second year of his ministry իր ծառայության, is the period of popularity. հայտնի դառնալու ժամանակն է։ So the first one is obscurity, Այսինքն առաջինը second անհայտությունն one's popularity. է, երկրորդը հայտնիությունը։ And that's when everybody is seeking him out. Like we Hence saw that yesterday, ժամանակ feeding the 5,000. Բոլորի հետևից All ընկնում, over ինչպես it. տեսանք 3 երբ որ 5000-ին է կերակրում, որտեղ բոլորը գիտեն թե ով է ինքը, And a lot of people want to meet him, a lot of people want to see him, a lot of մարդիկ people ուզում want են to hear him. հանդիպել, ուզում են լսել իր ուսուցումները, ուզում են տեսնել իրեն, But then the third year բայց հետո երրորդ տարին, is the period of opposition and rejection. երրորդ տարին արդեն դիմադրության եւ մերժման տարին է։ So he's moved from the time when when very few people knew about him Այսինքն մի ժամանակվանից երբ որ շատ քիչ մարդ գիտեր իր մասին, to where a lot of people knew about him and liked him at that point. ժամանակ կա, որ շատ մարդիկ գիտեին, հավանում էին իրեն, So the period when he's becoming rejected. ինչեւ մի ընթացք էր, որ ինքը մերժված է։ If you open up your Bible and you see that he's in the middle of a bunch of conflicts with the Pharisees, Եթե բացում ենք Բանաստեղծաշունչը, ու տեսնում ենք, որ ինքը փարիսեցիների, you սադուկեցիների know հետ you're in the կոնֆլիկտների third մեջ year է, of his ministry. գիտենք, որ իր երրորդ տարվա մեջ է գտնվում We're ծառայություն։ reading about him meeting disciples and doing a few first miracles Եթե here in the year of obscurity. եթե կարդում ենք աշակերտներին հանդիպել, սկզբնական մի քանի երաշխներ, ապա սա դեռ անհայտության շրջանն է։ And if you're seeing the word crowd or crowd a lot in the text, Բազմություն կամ բազմություններ տեքստի մեջ, you're in which period? որ շրջանում են գտնվում, miracles, Popularity. հայտնիության շրջանում, So obscurity, անհայտություն, popularity, հայտնիություն, rejection. մերժում։ You might want to write those down. Միգուցե արժի գրի առնել դա։ Արա Զատիկը Because can we take parallels with Passovers, like there's 3 Yes, periods and 3 Passovers? The period of obscurity
Անհայտության շրջանը starts before the first Passover and goes to the second Passover. սկսում է առաջի զատիկից առաջ եւ գնում է մինչև երկրորդ զատիկը։ So you could say baptism, first Passover, baptism to second Passover, Ասած մկրտությունից մինչև երկրորդ զատիկ, baptism to second Passover, year of obscurity. անհայտության տարին, Second Passover to third Passover, երկրորդից երրորդ զատիկ, period of popularity. հայտնիության շրջան, And third Passover to fourth Passover, երրորդից period of չորրորդ rejection. զատիկ, ուրեմն մերժման շրջան։ So you start to see those. We would have more difficulty dating Jesus' ministry if we didn't have John's gospel. Շատ ավելի դժվար կլիներ Հիսուսի ծառայության ժամանակը տեսնել, եթե Հովհաննեսի ավետարանը չունենային, But because the Passovers were predictable, որովհետև զատիկները գիտենք երբ են տեղի they were ունենալ, once a year տարին մեկ անգամ at a են, particular time. կոնկրետ ժամանակ, Now, their Passover was a little bit like our Easter. իրենց զատիկն են մեր զատիկի նման էր, It wasn't on an exact date. կոնկրետ օրվան չէր ամեն տարի, It was dated by the first full moon in a particular Jewish month. հրեական մի ամսվա առաջին լուսնով էր որոշվում իր ժամանակը, I'm not sure how the Apostolic Church dates Easter, չգիտեմ ինչպես է առաքելական եկեղեցին but զատիկը նշում, the typical formula in ժամանակը որոշում ավելի շուտ, Protestantism, Catholicism, and Orthodoxy բայց օրթոդոքս եկեղեցում կաթոլիկների մոտ եւ ավետարանականների մոտ հետեւյալն են անում, the first Sunday առաջին կերակին, after the first full moon առաջին լիալուսնից հետո, after a particular day. որոշակի օրվանից հետո, The only reason that Catholic Protestant Passover and Orthodox Passover don't match միայն ինչու չեն իրար հետ համընկնում կաթոլիկ եւ բողոքական զատիկները, is because they have a different date that they start from. որովհետեւ ունեն տարբեր օր, որից որ սկսում են հաշվառը, Protestants, Catholics use March 21st. բողոքականները եւ կաթոլիկները օգտագործում են մարտի 21-ը, First Sunday after the first full moon, on or after March 21st. մարտի 21-ից հետո, երբ որ լինում է առաջին լիալուսինը, դրա հաջորդ կիրակին զատիկն է լինում։ As you guys are very educated, so you know Դուք շատ կրթված եք, որ գիտեք, որ the cycle of the moon is shorter than the length of our months. որ լուսնի ցիկլը ավելի կարճ է, քան մեր ամիսների երկարությունը։ The moon goes through all of its phases in 28 days. Լուսինը իր բոլոր ֆազաներով գնում է 28 օրվա մեջ։ Only one of our months is 28 days. Միայն մեկ ամիս ունենք, որ So 28 because of օր։ that, the date moves. Եվ դրա պատճառով տեղափոխվում է զատիկի ուրեմն ամսաթիվը։ And this coming year in 2024, 2024-ին there will be over a month between Protestant/Catholic Easter and Orthodox Easter. ուղղափառ Calculation. սրա պատճառով ուղղափառ զատիկի եւ բողոքականների կաթոլիկների զատիկի միջև մի ամիս մոտավոր տարբերություն է And լինելու։ the other gospels tend to give us time frames relating to rulers. Մյուս ավետարանները ժամանակահատվածները տալիս են կապված առաջնորդների հետ, օրինակ Հերովդեսների գահին, But those give us time spans. բայց իրենք տալիս են ժամանակահատված։ Herod died in 4 BC, so all the events relating to him have to be before 4 BC. Օրինակ Հերովդեսը մահացել է 4 թվականին Քրիստոսից առաջ, հետևաբար ինչ որ կապված է իր հետ պետք է լինի մինչև դա։ Concrete number of years. Սակայն Հովհաննեսը զատիկների միջոցով մեզ շատ կոնկրետ տարիների քանակ է տալիս։ Now, if you look backwards, and Երբ որ think about it, նայում եւ մտածում սրա մասին, okay, the angel appeared to Mary in what month of Elizabeth's pregnancy? հրաշտակը Եղիսաբեթի ուրեմն հղիության որ ամսին երևաց Մարիամին։ In the 6th month. January, So in the 6th month, 6-րդ ամսին, okay, and Mary then, we're assuming, becomes pregnant by the Holy Spirit pretty much
immediately after the angel is there. It Yes, happens quickly. շատ արագ դա տեղ ունենում, հերթեք գալիս է դրանց քիչ հետո Մարիամը հղանում է Սուրբ Հոգով։ So what does that mean? Ինչ է դա It նշանակում։ means John the Baptist was 6 or 7 months older than Jesus, Նշանակում է Հովհաննես Մկրտիչը 6-7 ամիս ավելի մեծ էր Հիսուսից։ which was necessary because he was to prepare the way for Jesus. Որովհետև պետք է քանի որ նա պետք է ճանապարհ պատրաստեր Հիսուսի համար։ So John the Baptist ministry was also about 3.5 years long, Հովհաննես Մկրտիչի ծառայությունը նույնպես 3.5 տարի էր մոտավոր, but he started earlier than բայց Jesus, նա սկսեց Հիսուսից ավելի շուտ and not just 6 months earlier than Jesus. եւ ոչ թե 6 ամիս։ He started probably a full year before Jesus Ինքը started. սկսեց ամբողջ մի տարի Up to- շուտ, քան թե Հիսուսը։ But what happens is John's ministry starts, about a year later, Jesus' ministry starts. Հովհաննես ծառայությունը որ մի տարի հետո Հիսուսի ծառայությունն John's է։ ministry is about 3.5 years long, Հովհաննես ծառայությունը 3.5 տարի է։ but Jesus' ministry starts a year after John does. Նոր Հիսուսի ծառայությունը սկսվում է դրանից մի տարի հետո, So այսինքն Jesus' ministry continues about a year after John does. Հիսուսի ծառայությունը շարունակում է մոտավորապես Հովհաննեսի մահից մի տարի հետո։ Serves 3.5 years. Հովհաննեսը սկսում է ծառայում 3.5 տարի, 1 տարի հետո Հիսուսն է սկսում եւ ելի ծառայում է 3.5 տարի։ So what it essentially means is John was alive and ministering Այդ նշանակում է, որ Հովհաննեսը կենդանի էր եւ ծառայում է only during those first 2 periods of Jesus' ministry. միայն Հիսուսի կյանքի այս երկու շրջաններում։ Totally confusion. Լրիվ խառնեցի ձեզ։ So just so you kind of understand, Ուղղակի John never հասկանաք got սա։ to see Jesus in the Հովհաննեսը year of rejection. երբ չտեսավ Հիսուսին իր մերժման տարվա մեջ։ So that's one of the reasons Jesus can say, go back and tell John, the blind receive their sight. And Սրա ասում է ասեք Հովհաննեսին ասեք, որ գորերը տեսնում են, կաղերը քայլում են եւ այս բոլոր հրաշքներն են տեղի ունենում։ because that was the phase of ministry Jesus was in at that point. Որովհետեւ Հիսուսը այդ փուլում էր իր ծառայության այդ ժամանակ։ So what happens is John and Jesus for about 2.5 years are going parallel. Հովհաննեսն ու Հիսուսը երկու տարվա ընթացքում իրար զուգահեռ են գնում։ It's not like when Jesus appears, John closes his mouth and Այնպես շուտ baptizes Հիսուսը Jesus and he's done. գալիս Հիսուսին մկրտում է, դրանից հետո բերանը փակում էլ ոչ չի խոսում։ That's why the Pharisees can say, well, John's disciple asked, Ափեն չեն փարիսեցիները Why ասում don't որ your disciples- Հովհաննեսի աշակերտներն են ծոմ բան, ինչու դուք the չեք two ծոմ are բան, running parallel. որովհետև երկու զուգահեռ գնում են իրար հետ։ That's also why it was very important that John said, I'm not the Christ. Սրա համար է կարևոր որ Հովհաննեսը ասի, որ ես չեմ Քրիստոս, ես նա գալիս եմ։ Because both of them, at the beginning of Jesus' ministry, Jesus was gaining popularity, but Jesus John is was already alright. popular. Սկզբում Հիսուսը դեռ հայտնիություն էր ձեռք բերում, բայց Հովհաննեսը արդեն հայտնի էր ժողովրդի կողմից։ Հարցը դասախոս ասեց, որ Հովհաննեսն սկսում է When you told that when John starts his ministry, it was ոչ թե 6 ամիս, about 6 months, but about a year later, Jesus starts his ministry. Right. So, what is that grounded on? Like, Ես որտեղ գիտեմ, որ 6 ամիս, գիտենք, որ 6 ամիս։ well, we thought that it's 6 months. I thought that it's 6 months. So it seems like it should have started, from 30 years. So Right. why a year instead of 6 months? It has to be at least 6 months and no more than a year. I'm gonna catch up with it in a So we know Jesus started, we can't say, I'm saying 6 months to a year. Because I was just talking about some 6 months. they both start at 30 years of age. And so it has to be at least 6 months. But it may have been a little more, 6 months to a year, something like that. Some of the things we can nail down very tight, like the length of Jesus because of the Passovers. With John, again, we're working from a logical model of when was he born, when was Jesus born? When did they Ահա, start? հիմնականում գործընթացը այսպես ենք ժամանակատվածը տեսնում, երբ ենք ծնվել, երբ ենք ծառայել եւ այսպես։ So
it really, when John is talking, when he says, he must Երկրորդ increase and I must Հովհաննեսում է decrease. ինքը պետք է մեծանա եւ քնամ։ That was not a position that he had to take for a day or a week. He Yes. lived, they both were ministering for an extended period of time. Jesus is increasing and John is Mhm. coming to an end. Որոշակի ժամանակ ծառայում են եւ Հիսուսի ծառայությունը աճում է, Հովհաննեսի ծառայությունը արդեն ավարտին մնում։ We also have to throw in there concerning, also have to consider relating to John's ministry that Հովհաննեսի ծառայության հետ կապված նաեւ պետք է նկատի ունենանք, որ there's a period of time at the end when he's not able to freely preach. մի He's in շրջան prison. կա վերջում, որ ինքը չի կարող ազատ քարոզել, քանի որ բանտում How է։ long that was, Ինչքան we ժամանակ է know դա basically տևել, when he was killed գիտենք թե and երբ that he են was սպանել in prison իրեն before that. եւ որ դրանից առաջ ինքը բանտարկված է, But we don't know exactly how much time. that բայց was. կոնկրետ չգիտենք թե ինչքան ժամանակ էր դա։ So, death of Jesus, Հիսուսի մահը Passover 33 AD 33 թվականի զատիկին էր, estimate. But basically, that's kind of the overview of those. But the big thing to remember is կարևոր բանը հիշելու համար Jesus' ministry had three distinct periods: Հիսուսի ծառայությունը ունեցել է 3 հստակ շրջան, purity, popularity, անհայտություն, and հայտնիություն եւ մերժում կամ դիմադրում։ then as you're reading the Gospels, if you try to place it not just geographically, like we talked about, Եվ երբ but also կարդում in ենք that ավետարանը, ոչ միայն նայում ենք այս շրջաններին աշխարհագրությամբ, բայց նաև ժամանակագրությամբ, it can help you gain an orientation or a sense of where are we in this process. կօգնի այսպիսի ուղղություն գտնենք, թե որտեղ ենք գտնվում այս գործընթացում։ And for one thing, we know that if there's a lot of crowds around and he's very popular, we Yeah. read the rest of the gospel and we know Mhm. that's only for a time. Գիտենք, որ եթե ինքը շատ հայտնի է, շատ ժողովուրդներ են հավաքվում, դա մի որոշակի ժամանակ է տևում միայն։ And we also, in looking at, even though John had about a 3.5 year ministry as well, Եվ չնայած որ Հովհաննեսը մոտավորապես 3.5 տարի ծառայեց, there's not a lot said about John. շատ բան չի ասում Հովհաննեսի մասին։ Why? Ինչու՞։ It's the gospel. Ավետարանն է։ The gospel is about Jesus. Ավետարանը Հիսուսի մասին է։ Remember, we talked about in narratives there are big characters or big, Մենք խոսեցինք big նարատիվներում կան մեծ and there are գործողանցիկ others that are not as important. եւ կան հերոսներ, որ այդքան էլ կարևոր չեն։ And Jesus is the main character. So, Հիսուսը հիմնական հերոսն է, գլխավոր հերոսն է։ any questions about the chronology? of, Հարցեր կան է ժամանակագրության հետ կապված Հիսուսի ծառայության։ I think that may help you. I have a chart that I'm looking. You should have got, did you all get some new Yeah. slides from? Նոր my- սլայդներ Հայկո ուղարկել է ձեզ։ They're not in Armenian, but at least they're in the language that each of you will understand. Հայերենով չեն, Partially բայց English, partially Russian. կես ռուսերեն, կես անգլերեն, ապա որ երկուստ էլ Just կհասցնեն։ because I couldn't translate them into Armenian. So, Դե չկարողացա հայերեն թարգմանել։ okay, let's go back to your original set of PowerPoints and let's talk a little bit about Հիմա հայտնենք առաջի chronology սլայդներին of Acts. եւ գործ քարակելոցի ժամանակագրության մասին։ And the chart there is basically designed to help you put things in order. Ավարտական տախտված ձեզ դասավորելու ամեն բանի տեղում։ The dates on the left-hand side there. Ձախի վրայի թվականները այնտեղ։ You have to realize that this chart was based on the assumption that Jesus was born about 3 BC. Պետք է հասկանանք, որ այս աղյուսակը հիմնված է այն գաղափարի վրա, որ Հիսուս ծնվել է Քրիստոսից առաջ 3 թվականին։ So if he was born earlier than that, if he was born in 6 BC, then you have to push those dates back. But these Եթե are 6 թվականին ծնված լիներ, ապա պիտի հետ տանենք այս relative dates. These are estimated dates. սրանք մոտավոր թվականներ են։ Now, the time between so when you look at this chart, Երբ որ նայում ենք այս աղյուսակին, I gave it to you so that you can more get a feel for
amount of time between events. Ցույց եմ տվել ավելի շատ որպեսզի զգաք, թե իրադարձների միջև ինչքան ժամանակ է անցնում։ So when Jesus' ascension was, Երբ we know Հիսուսը that it's 40 days after his resurrection. համբարձվեց, գիտենք, որ դա 40 օր հետո էր իր հարությունից, So depending on when Jesus was born, այսինքն կապված նրանց թե երբ է Հիսուսը ծնվել, if he was born in 6 BC եթե ծնվել է 6 թվականին, and he lived 33 years, եթե եւ ապրել է 33 տարի, this would have probably been, you could move that back to 28 AD. այսինքն կարող է 28, 30-ից 30, thinking that way. մոտ այդ տանել, այսինքն 28-ից 30 What I want you to թվականները։ notice here is there's a lot of those early things that happen pretty quickly. Ուզում եմ տեսնեք, որ շատ բաներ են, որ որոշակի բաներ կան, որ շատ շուտ են տեղի We've got the ունեցել։ ascension, Ունենք համբարձումը, then we have Matthew's chosen, հետո մատաթիա ընտրությունը, Holy Spirit comes, Սուրբ Հոգին է գալիս, Peter starts healing and preaching. Պետրոսը սկսում է Peter բժշկել եւ and John are քարոզել, arrested. Պետրոսն ու Հովհաննեսը բանտարկվում են, Believers sharing everything. հավատացյալները կիսում են ամեն ինչ, Ananias and Sapphira Անանիան ու try to lie to Սափիրան God. փորձում են Աստծուն խաբել, And then the apostles preach and heal. եւ առաքյալները բժշկում ու քարոզում են։ So what we're seeing is Ինչ ենք most- տեսնում այստեղ։ the events in Acts 1 through 5 all happened within the first year after Jesus' ascension. Գործք 1-ից 5-ի իրադարձությունները իր համբարձումից մի տարվա ընթացքում So են this is a տեղի busy ունենում։ year. Այսօր շատ զբաղված տարի է։ So 1 through 5, first year. 1-ից 5 գլուխները առաջի տարին։ Then when we come over to 6 to 8, Երբ հասնում ենք 6-ից 8-րդ գլուխներին, 1 through 5 happened in the first year. after the ascension. 1-ից 5-ը առաջին տարվա ընթացքում է։ Chapters 6 through 8 happened in the 6-ից second. 8-ը երկրորդ տարում են իրականանում։ So we're only about 2 years in. After about 2 years have passed since Jesus Այսինքն ընդամենը 2 տարի է անցել rose Հիսուսի from the dead մահվանից։ and ascended on high. So all that's happened in the Nice first one, 2 Mitch. years. Տեղի ունենում առաջին 2 տարվա ընթացքում։ Now, from the 9th chapter on, we start getting longer spaces of time between Yeah. events. Խոսքից հետո իրադարձությունների մեջ ժամանակահատվածը ավելի շատանում է։ So basically, what has happened here is Ինչ է տեղի ունեցել այստեղ։ this persecution that began, it almost looks like in the Gospels, Paul begins to persecute and then boom, he gets saved. Պողոսը սկսում է հալածել եւ հետո միանգամից Պողոսը փրկվում է։ In reality, he probably persecuted the church 2 to 3 years before he gets saved. Իրականությունը այն է, որ ինքը 2-ից 3 տարի հալածել է եկեղեցուն մինչև փրկվել է։ But it doesn't feel like that because we don't get a time reference. It doesn't say in this year. Չի զգացում, And these are որովհետեւ based on estimates based on other secular events in the time. եւ And who was high priest and things like that. կապված են ուրիշ իրադարձությունների հետ, You can այսինքն date Paul by the high priest. այսինքն know ով when է they became կանանը high եւ priest այսպես and բաներ։ So Կամ կուսակալը եւ այլն ով եղել ժամանակ։ and the only reason I'm giving you this, or the main reason I'm giving you this, we have a Հիմնական tendency to compress all of the actions in the book of Acts to about 2 years in our mind. Մենք Or a այսպես very short տендանս period of ունենք, որ մոտարապես ամբողջ իրադարձությունները 2 տարվա մեջ սահմանափակեն։ When in reality, they took about 30 years. Իրականությունն այն է, որ 30 տարի է տևել այս ամեն ինչը։ But it was more important to Luke that we know what major events happened rather than exactly when they happened. Ղուկասի համար շատ ավելի կարևոր է ցույց տալ, թե ինչ մեծ իրադարձություններ են տեղի ունենում, քան թե ասել, թե երբ են դրանք տեղի ունենում։ Then Paul gets saved. Հետո Պողոսը փրկվում է։ Now, I want you to notice something here. Ասում եմ, բան նկատեք այստեղ։ Paul gets saved, and then Պողոսը Barnabas goes to փրկվում է, Antioch հետո Բարնաբասը գնում է at Անտիոք, least 8 years later. գոնե 8 տարի հետո։ Now, this is something that most people have trouble thinking about. Սա մի բան է, որ շատ մարդկանց մոտ խնդիր է մտածել սրա մասին։
Paul did not become the apostle we see in chapter 11 and forward in 2 weeks. Պողոսը չի դառնում այն առաքյալը, որ մենք տեսնում ենք 11 գլխում եւ դրանից հետո միայն 2 He շաբաթում։ gets saved, his life is radically changed, Փրկվում է եւ իր կյանքը ռադիկալ կերպով փոխվում է։ and then God has to work on him for about 8 to 10 years before he's ready. Հետո Աստված աշխատում է իր հետ 8-ից 10 տարի, որպեսզի անի այն առաքելությունը, որ տեսնում ենք ինքը անում է հետո։ I think that's a good reminder that you don't become a fully mature Christian in 6 months. Մտածում եմ սա լավ հիշեցում է, որ լրիվ հասուն քրիստոնյա չես դառնում 6 ամսվա ընթացքում։ It's kind of like there was a very wealthy man that went to see the president of a prestigious university. Մի հարուստ մարդ կար, որ մի հատ պրեստիժ համալսարանի տնօրենն է գնում տեսնի։ And he said, Եվ I'm ասում, willing to give your university a lot of money, ես պատրաստ եմ ձեր համալսարանին լիքը փող տալ, but I want you to let my son finish university not in 4 years, but in 1 year. բայց ես ուզում եմ տղուս թողնեք, որ ոչ թե 4 տարում, այլ մի տարվա մեջ համալսարանը ավարտի։ I need him in my business. I need him to finish in 1 year, not in 4 years. Բիզնեսում պետք է ինձի, ուզում եմ ոչ թե 4 տարի սովորել, մի տարվա մեջ վերջացնի ամեն ինչ։ They were sitting in the office of the president, and there was a window right there. Տնօրենի կաբինետում են նստած, այնտեղ մի պատոհան կա։ And the president said, would you please look out this window? Տնօրենը ասում է դուսն է պատոհանից, And there was a huge tree. մեծ ծառ է։ And then beyond the tree was a garden Այդ մի ծառի կողքը այգի կար, in which there were pumpkins growing. որտեղ որ դդումներ էին աճում։ And he looked at the man Նայեց այդ մարդուն, and he said, so ասեց. you want your son to finish in 1 year, not 4? Ուզում ես տղա այդ մի տարում վերջացնի 4 տարում չէ։ Yes, that's what I want. Հա, հենց տենց է ուզում։ Okay. He said in 1 year, he will become a pumpkin. Մի տարում ինքը կդառնա դդում, In 4 years, he can become a tree. 4 տարում ինքը կարա դառնա ծառ։ What do you want in the end, a pumpkin or a tree? Ինչ ես ուզում վերջում, թե ծառ։ Maturity takes time. Հասունությունը ժամանակ է պահանջում։ Paul had all of the enthusiasm and zeal and passion that he needed Պողոս from the moment he was saved. փափակ, ինքը ուներ էնտուզիազմ, այն ամեն ինչը իր փրկվելու օրվանից։ But he wasn't really ready for all the persecution and trials and stresses that would come with being an apostle. Բայց իրոք պատրաստ չէր այն բոլոր հալածանքների եւ դժվարություններին, որ գալու են առաքյալ լինելու հետ։ Somewhere in that period between 9 and 11, Paul goes to Arabia. 9-ից 11 գլուխներով ինչ որ մտեղ Պողոսը գնում է Արաբիա, It was an area where there were not in Israel where there were very, very few Jews. այնինքն ինչ որ մի տարածք որտեղ որ շատ քիչ հրեաներ կան, But բայց when we look at who the letter in chapter 15 is addressed to the Gentile churches, երբ տեսնում ենք 15-րդ գլխում են նամակը, որ գրված է հեթանոս there were եկեղեցու, already churches that had been founded in the exact places where Paul had been during that mission. Mhm. Yeah. Yeah. It's 4 begins past his missionary journey. So Paul probably in I that think 8-year period of time I did wanna found learn. other churches, Պողոսը 8 տարվա did ընթացքում evangelize. ուրիշ եկեղեցիներ է սկսել ավետարանչություն We just don't արել, have the record of that. որ դրա արձանագրությունները չունեն։ And so it's about 8-year period of time. 8 տարի ընթացք է, Then everything starts to change. հետո ամեն ինչ սկսում է When փոխվել, Barnabas and Paul get to Antioch. երբ Բարնաբասն ու Պողոսը գնում են Անտիոք, From that point forward, we start to see more and more Gentiles in the churches. այդտեղից մենք արդեն սկսում ենք տեսնել շատ And the number of հեթանոսներ եկեղեցում, Gentiles, it's larger than the number of Jews. եւ ի վերջո հեթանոսների թիվը ավելին է, քան հրեաներինը, But even if we look at some of the estimates of time here, եւ նույնիսկ եթե նայում ժամանակահատվածներից էստեղ, once again, we tend to think, okay, in chapter 11, կրկին մենք Paul and մտածում Barnabas ենք are 1-րդ գլուխ, there in Antioch. Բարնաբասն ու Պողոսը Անտիոքում են, It says that an entire year they gathered with the church. ասում որ 1 տարի իրենք հավաքվում են եկեղեցու հետ, And then we get to chapter 13, they're հետո being sent հասնում out. ենք 13 գլուխ 13-րդ եւ իրենք հենց առաջին միսիոնարական ճանապարհորդության են գնում։ They may have been in Antioch only a year, Միգուցե ընդամենը 1 տարի են Անտիոքում, but it's possible they were there longer. բայց հնարավոր է որ ավելի երկար ժամանակ են այնտեղ, Because it doesn't say at the end of that first year, they were fasting and praying. and որովհետեւ God- չի ասում այդ 1 տարվա հետո իրենք հաղորդում եւ ծոմ են պարում եւ Աստված ուղարկեց իրենց։ But then
we see them going out. Հետո մենք տեսնում ենք, որ նրանք Chapter դուրս են գալիս, 13, chapter 13 14. գլուխ, 14, But what I want you to see there is that first missionary journey was not a long one. բայց ուզում եմ տեսնեք, որ առաջին միսիոներական ճանապարհությունը First այնքան էլ missionary երկար journey, չէր, less than a year. ավելի քիչ, մի տարուց ավելի քիչ։ Paul and Barnabas didn't stay long in any one. Պողոսն ու Բարնաբասը երկար չմնացին ինչ-որ մի տեղ։ It's part of why they had to come back and establish in the 14th chapter leaders in those churches. Թե ինչու իրենք 14 գլխում պիտի հետ գային ու այդ եկեղեցիներում ավակներ, երեցներ նշանակեն։ Paul didn't have to do that in Corinth and Ephesus later because he was there longer. Այնտեղ Եփեսոսում, Կորինթոսում կարիք չկար անել դա, որտեղ երկար ժամանակ էր այնտեղ։ But at the end of that first missionary journey, Այս առաջին ճանապարհության վերջում the people come down, they've come back to Antioch. And մարդիկ հետ են գալիս Անտիոք, the people that wanted everybody to be Christians of a Jewish type. եւ մարդիկ ովքեր ուզում էին էին հուդայացնողները, ովքեր որ ուզում են հրեա դառնեն բոլոր քրիստոնյաները գալիս են ու խնդիրներ են առաջացնում։ There was no internet, there was no telephone. Չկար ինտերնետ, չկար հեռախոս, But Jews traveled from one place to another, and Christians did. բայց հրեաները եւ քրիստոնյաները մի տեղից մյուսն էին գնում։ So just as it says in chapter 11 that when the church in Jerusalem heard what was happening in Antioch, they Sure. sent Barnabas down. Ինչպես քրիստոնյա եկեղեցին Բարնաբասին ուղարկեցին, It's very possible that the reason these Judaizers came to Antioch շատ հավանական է, at որ the այս end of հուդայականները, the journey ովքեր որ եկան Անտիոք, was they started hearing reports of Paul and Barnabas starting Gentile churches in many different places. իրենք հավանաբար լսում են, որ Պողոսն ու Բարնաբասը հայթանոս եկեղեցիներ են հիմնում տարբեր տեղերում։ They may have thought we have to get this all under control, Ինքը or մտածեցին, որ սա պիտի our movement is not going to be like we want it to be. Սա պիտի կառավարեն կամ էլ մեր շարժմանը վտանգ է սպառնում։ They do their second missionary journey. Իրենց երկրորդ ճանապարհությունը արեցին, They're a little bit different than the others, որը մի ավելի ուրիշ էր, քան թե մյուսը, and it is a little bit longer. ավելի երկար է տևում սա։ Actually, quite a bit longer. Իրականում շատ ավելի երկար։ Okay. Eventually, then there's the third missionary journey that occurs in there. Եվ ի վերջո երրորդ ճանապարհությունը տեղանում, որի մասին հետո ավելի շատ կխոսեն։ Paul returns to Jerusalem. Պողոսը վերադառնում է Երուսաղեմ, He's imprisoned in Caesarea, Կեսարիայում բանտում է, but he eventually winds up in Rome. բայց ի վերջո հայտնվում է Հռոմում 62 AD. 62 թվականին։ What we don't have on this chart is that many church historians believe that Paul and Peter both were executed in Rome somewhere between 66 and 68 AD. Եվ շատ պատմաբաններ հավատում են, որ Պողոս եւ Պետրոսն էլ երկուսն էլ Հռոմում են սպանվել 66-ից 68 թվականներին։ So if Paul began his ministry, if Paul was saved in 34 AD, Պողոսը փրկվել է 34 and he թվականին died in 66, եւ մահացել է 66-ից 68 այդ թվականներին։ he had from his ministry, from his conversion to his death, Իր ապաշխարությունից մինչև մահը 30 տարի we don't ժամանակ է think about that. ունեցել։ Դրա մասին էլ չենք մտածում այդքան։ If you factor in then that Ահա։ Paul was already a leader Եթե մտածում եք, որ Պողոսը արդեն առաջնորդ էր, when he started persecuting, երբ որ սկսեց հալածել եկեղեցուն, 30 years of ministry, roughly, 30 տարի, մոտավոր plus the 30 fact տարի, he was probably already 30 because he had authority like a rabbi. եւ միգուցե արդեն 30 տարեկան էր հալածելու ժամանակ, որ ռաբի էր, Paul probably lived to be about 60. դեն մոտավորապես 60 տարի կյանք է ունեցել։ And in the ancient world, that was an old man. Հին աշխարհում դա ծեր մարդ էր 60 տարեկան։ I'm already an old man in Ukraine. Ուկրաինայում ես էլ արդեն ծեր պապիկ։ I'm older than 90% of all men in Ukraine. Ես 90%-ից տղամարդկանց 90%-ից ավելի ծեր եմ։ I'm probably older than 90% of all men in Armenia. Եվ մարդկանց And I would say 90%-ից wiser than 90%. I said ծեր եմ։ older. Երու չասի ավելի իմաստուն, բայց ավելի տարիքով։ But
I just, take the dates along the side, not as absolute dates. Եվ կվերցնեմ այս թվականները ոչ թե բացարձակ, բայց մոտավոր And pay more attention to how much time passed probably between those dates. եւ ավելի շատ ուշադրություն կդարձնեմ թե ինչքան ժամանակ է անցել իրենց մեջտեղում, Because some of these dates are definitely more exact. որովհետեւ այս թվականներից որոշները ավելի կոնկրետ են։ The time when Paul was before Festus and Agrippa, Այն ժամանակ է Պողոսը Փեստոս եւ Ագրիպասի առաջին իրենք ավելի the կոնկրետ են։ Roman records show when they came to power and even when that shift in power occurred there. Հռոմեական արձանագրությունները ցույց են տալիս թե երբ են իրենք կառավարիչ։ The beginning of the persecution is a pretty solid date because Paul appeals to a particular high priest who only was high priest for a given period of time. So Եվ եկեղեցու հալածանքն էլ շատ կոնկրետ է, որովհետև Պողոսը նշում է կոնկրետ քահանայապետի, որը որ 1 տարի էր but ընդհանրապես if դա։ you look back to the very beginning, Բայց եթե նայում ենք ամենասկիզբը, 38 is the beginning, 62 is the end of the book of Acts. սկսում է 30 թվականին, վերջանում It's the history 62 of over 30 թվականին։ years. Նպատակային է, որ And 30 տարուց ավել պատմություն կա այստեղ։ that helps us realize a couple of things. Սա օգնում է մեզ մի քանի բան հասկանալ։ One, Առաջինը, it makes it evident that Luke did not write down everything that happened in that 30-year period of time. ցույց է տալիս, որ Ղուկասը չի գրել ամեն ինչ որ տեղի է ունեցել այդ 30 տարվա ընթացքում։ Remember we said all histories are selective by nature. Հիշում եք, չէ՞ որ ասացինք բոլոր պատմությունները ընտրում են, You have- ընտրություն կատարում։ So under the leadership of the Holy Spirit, Luke had to Այսինքն decide Սուրբ what Հոգու are the most important events that occurred. առաջնորդությամբ Ղուկասը պիտի որոշում կայացներ, թե որոնք ամենակարևոր իրադարձությունները։ So because of that, as you read through the book of Acts, Դրա պատճառով երբ կարդում ենք Գործք you քարակելոցը, really need to ask yourself this question. իրոք մենք այս հարց պետք է տանք մեզ։ Why was this event important enough for Luke to include in Acts? Ինչու էր այս իրադարձությունը կարևոր բավականաչափ, որպեսզի Ղուկասը ներառյային Գործքի մեջ։ Because it's evident it's not all the events that happened everywhere Որովհետև in Christianity in the first 30 years. ոչ բոլոր իրադարձությունները են քրիստոնեության առաջին 30 տարվա մեջ որ ներառվում են այստեղ։ Some of them are very obvious. Իրենց որոշները շատ ակնհայտ են։ Okay. Preaching to Cornelius. Կորնելիոսի տանը քարոզելը That's a major shift. շատ մեծ փոփոխություն է։ It's opening the doors to the Gentiles. To be Դուր է full բացում հեթանոսների համար, որ դառնան քրիստոնյա։ conversion of Paul. Պողոսի Salvation of Paul. ապաշխարությունը, փրկությունը Պողոսի։ Okay, that changed Christian history. Դա փոխել է քրիստոնեական պատմությունը։ 15th chapter, Council of Jerusalem, 15-րդ խոսքը Երուսաղեմի major event. Երուսաղեմի խորհուրդը նույնպես մեծ իրողություն։ And then we come back to some others, Եվ հետո նայում ենք ուրիշների։ and at first glance, we may not understand how important Եվ that was. ի սկզբանե միգուցե չհասկանանք, թե ինչքան կարևոր էր դա։ Ananias and Sapphira, Անանիա Սապիրա, short event, կարճ իրադարձություն, but potential to severely damage Christianity if that kind of dishonesty and hypocrisy was not dealt with. բայց այս իրողությունը կարող է լրջորեն վնասել քրիստոնեությանը, եթե նմանատիպ ուրեմն կեղծավորության հարցերը չլուծվեն։ Historically, Christian movements, churches and movements of Christians Պատմականորեն քրիստոնեական շարժումները եւ եկեղեցիները have dealt better with persecution ավելի լավ են դիմացել հալածանքին, than with internal moral problems. քան ներքին բարոյական խնդիրներին։ Christians have been able to hold together and stand up Քրիստոնյաները against persecution, կարողացել են իրար հետ լինել եւ դիմադրել հալածանքին, but the problems that arise, heresy, moral problems that arise from the inside, բայց mյուս խնդիրները հերետիկոսություն կամ բարոյական խնդիրներ, որ ներսից են գալիս, ավելի շատ վնաս են տվել քրիստոնեական եկեղեցուն։ as you're reading this, Երբ որ կարդում եք reading this, Երբ որ Գործքը կարդում եք preach on it, հարցերս, ask yourself, why was this important enough for Luke to include? ինչու էր սա բավականաչափ կարևոր, որ Ղուկասը ներառել է, Because he didn't include everything. որովհետև ինքը չի ներառել ամեն բան։ Now,
16th chapter of Acts, 16-րդ գլուխը, when Lydia is saved, when they go into Macedonia, երբ Լիդիան փրկվում է եւ գնում են Մակեդոնիա, Americans and Europeans ամերիկացիներն ու immediately եվրոպացիները think that was a very important event. միանգամից մտածում են, որ շատ կարևոր իրադարձություն է։ Armenians may not think it's as important Հայերը միգուցե չմտածեն, որ դա այդքան կարևոր է, because at that point, որովհետեւ այդ ժամանակ the gospel goes west. ավետարանը գնում է դեպի արևմուտք։ Paul wanted to go east or north, Պողոսը ուզում էր գնալ կամ հյուսիս կամ էլ արևել, but God wound up taking him west. բայց Աստված ի վերջո իրեն տարավ արևմուտք։ And the history of Christianity would have been very different Եվ քրիստոնեական պատմությունը շատ ավելի տարբեր կլիներ, had Paul came east at that time. եթե Պողոսը գնար արևել այդ ժամանակ։ You would be sitting in America and teaching me. Դուք Ամերիկայում նստած կնեք ու ինձ կսովորեցնեք։ It's just one of those. So Europeans like to say, see, it went west. Եվրոպացիները ասում տեսեք այդ Why գնում է God ավելի decided to արևմուտք։ send it west, I don't know. Ինչու է Աստված որոշում իրենց ուղարկել արևմուտք, չգիտեմ, It բայց didn't ինչ just էպես go արել։ west, but Paul's movement. Ոչ միայն գնաց արևմուտք, բայց Պողոսի շարժման ուղղությունը ավելի շատ արևմուտք դեպի տրվեց։ So, and there you can discuss a lot of other things there. Any questions about that knowledge? I Գործք առաքելացի hope it helps ժամանակի you kind of հատկացված։ picture some things there. Սա ավելի պատկերավոր կարող եք տեսնել։ As Jesus was 3 BC, Jesus was born on 3 BC. Probably, I would say 5. Ես ավելի շուտ կասենք 5 թվական, Herod died in 4, որտով Հերովդասը 4 թվականին է so I would մահացել։ say 5 or 6. 6 կամ 5 են։ So, plus is 5. Okay, 33 year. So it's like check Christos առաջ 5-ին, ոչ թե 5 թվականին. So he's meaning 5 AD. So it's Oh, no, calculating 5 38. BC. I think Explaining that the 0 isn't really Christ's birth. Christ's Right. birth is like, yeah, Jesus wasn't born in 0, and that's like, imagine -5. I was born in -5. I know, it's, Okay, let's say it's 30 AD. so. It may, Okay, no, I it may have have a been question. 28 instead of 30, Դրա համար եմ ասում, կարող է 28 Because if թիվը you լինի say 33-ի, plus 33 years, you get որովհետև 28. եթե 5-ին So, գումարված That's why I said 33 մինուս pay more 5-ին attention 33 դառնում է 28։ to Դրա the համար եմ between events ավելի շատ rather than the ուշադրություն concrete data. դարձեք այդ իրադարձությունների միջև ժամանակահատվածին, քան թե կոնկրետ թվականներին։ As it starts 30, 30-80, Book of Sorry, Acts. 30, Uh-huh. could be 28, Կարա լինի 20։ 28, 30 is what I would probably, some- when I read yeah, the chart up with that. Jesus was not born in your zero. Հիսուսը 0 թվականին չի ծնվել, դա it just describes the Herod. They connected to Herod. Right. So we have the ascension of Jesus, and then we have the Book of Acts. So how much time passed Between the the ascension, ascension and the beginning of the Book of Acts? the book of Acts starts at his ascension. Գործք առաքելոց sense համբարձումից սկսում է։ That's because that's the first event in there, chapter 1 is the ascension. Դրանց առաջի գլխը որ կարդում ենք Հիսուսի համբարձման մասին է։ And we know Ու մենք գիտենք, his ascension was 50 days after his, որ իր համբարձումը իր հարությունից 50 օր հետո էր։ 50 or 40?
40, I'm sorry, 40. 40-ով 40 հետո days after 50 is Pentecost. Pentecost, So- 50-ը Պենտեկոստի օրն է։ And so we know that it essentially was you have Passover, Այսինքն ունենք Զատիկը, and then you have three Jewish days in the tomb. հետո ունենք 3 հրեական օր բանին, That's գերեզմանում։ another discussion. Jews don't count time like we do. Հրեաները չեն հաշվում ժամանակը այնպես In ոնց։ reality, he wasn't 3 full days in the tomb. Իրականությունն այն է, որ ինքը 3 ամբողջական He օր was չէր crucified on գերեզմանի Friday. մեջ։ He was in the Ուրբաթ tomb on օրներ Saturday. ինքը այնտեղ, He rose on Sunday. But գերեզմանում էր։ Yeah, but our Այդ time ժամանակով 2 days. 2 օր է գալիս, բայց հրեական ժամանակով But in the Jewish mindset, any part of a day is counted as a full day. օրվա ցանկացած մաս hաշվում էր որպես ամբողջական օր։ So he was crucified. Այսինքն They took his body down իրենք մարմինի before չսրեցին sunset on Friday. ուրբաթ բայց մայրամուտից առաջ։ So he was dead a part of Friday. And then- On Friday that is Yeah, a այսինքն part. So he ուրբաթ dies օրը before sunset on ուրբաթ օրը մայրամուտից առաջ մահանում է։ Passover. Yeah, Passover starts sundown Friday to sundown Saturday. Եվ սկսում է Զատիկը So մոտից մինչև մայրամուտ ուրբաթից։ How here, Right. they count 1-1. yeah, any part of a day in the Jewish mindset was counted as a full day. Այսինքն այդ ուրբաթն ու կիրակին երկուսն էլ օրվա որոշակի մաս They didn't ամբողջական օր չի։ calculate by 24-hour periods like. 24 ժամով չեն հաշվում, մենք ենք հաշվում։ But so what I say that to say, Else if ինչ we է ունենք add սա։ 2 days, Եթե մենք ունենք I 2 want օր, to say 3. եթե կամ Okay, that's ասեք 3, resurrection. Plus հարությունն է, 40 is գումարում ենք 43 days after Passover. 42-43 Զատիկից հետո, So if we were to pull out the Jewish Passover. calendar, we could do it. And say, when was Passover in that year? We եթե could նայենք very accurately հրեական, calculate. եթե նայենք հրեական ուրեմն So- կալենդարը տեսնենք որտեղ է, 43 days after died, he ascended. ամեն դեպքում միտքը նրան մկայանում որ 42-43 հետո օր հետո իր մահից հետո ինքը համբարձվել է։ So the book of Acts starts with, which is stating a fact. He spent 40 days teaching them about the kingdom. Գործք սկսում է ասելը, որ ինքը 40 օր անցկացրեց թագավորության The մասին first event was ուսուցանելով, pictured. բայց առաջին իրադարձությունը, որ ներկայացված է իր դետալներով, This is essential. դա նրա համբարձումն է։ And what you just need to think about when you think about Acts, a lot of the things in Acts, first Գործքում 8 chapters, շատ բաներ, առաջի 8 really գլուխները quick. շատ արագ են That's a տեղի short period of time. ունենում։ Կարճ ժամանակահատված է։ I mean, it's just boom, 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 boom. Բում lots of բում things բում happen. բում։ Լիքը բաներ են տեղի ունենում։ And then we get to, from chapter 8 to chapter 9, Հետո 8-ից 9-րդ things slow down a little գլուխը bit. ավելի դանդաղում են իրադարձությունները։ And then from 9 to 11, 9-ից you've got 11 about 8 years. մենք ունենք 8 տարի։ Now, when we get to chapter 13, Երբ հասնում ենք 13-րդ gլուխ, we speed up again. կրկին արագանում ենք։ First missionary journey, all these places he's visiting. Առաջին միսիոնարական ճանապարհությունը ասան ոչ թե բոլոր տեղերը որ գնում է մի տարուց ավելի Second, քիչ։ third missionary journey, we slow Երկրորդ down եւ again. երրորդը ավելի դանդաղում են։ So it kind of goes in a fast, slow rhythm. Այսինքն դանդաղ արագ ռիթմով է շարժվում երգը։ You just need to kind of to understand some of the events, like when we're looking here. Որոշակի իրադարձություններ հասկանալու համար Let's go back and look at, for instance, chapter հիմա 10 and 11, where he's there in Cornelius's house. հետ գնանք այն ժամանակ երբ որ Կորնելիոսի տանն էր։ Okay. Now, that is possibly 7 years after the day of Pentecost. Սա հնարավոր է 7 հետո է Պենտեկոստի օրվանից հետո։ And they're still having trouble accepting Gentiles. Եվ իրենք դեռ խնդիրներ ունեն ընդունել հեթանոսներին։ So, and we don't get to Acts 15 Այսինքն until եւ about 15 years. 15-ը տեղի ունենում 15 15 տարի հետո։
So 15 years after after the day of Pentecost. Պենտեկոստեից տարի հետո։ But what the reality is, it wasn't like 15 days they struggled to have Jews and Gentiles together. Այսինքն այնպես չէր, In the church. 15 օր խնդիրներ ունեցան հեթանոսների հետ եկեղեցում։ This took years for them Այս to get to that point, տարիներ տևեց, որ իրենք հասնեն այս կետին։ where they really settled the issue finally. Եվ No, իրենք այս խնդիրը լուծեցին։ Gentiles do not have to become Jewish. Հեթանոսները պետք չի հրեական proselytes դառնան to կամ become պրոզելիտներ դառնան, որպեսզի քրիստոնյա լինեն։ So when you think about that, it's like, wow, Երբ որ սրա մասին ենք մտածում, Christianity was very Jewish for the first 15 years. ասում ենք, որ առաջին 15 տարվա ընթացքում քրիստոնեությունը շատ հրեական էր, որովհետև հիմնականում հրեաներ էին։ Now, it makes a lot of sense why towards the end of this period, and Antioch starts in Antioch, they're reaching a lot of Gentiles. Եվ տեսնում ենք, You որ can understand. վերջում իրենք They սկսում են got used to it, Անտիոքում mostly Jewish. It's a լիքը Jewish մարդկանց movement. հասնել, ինչի համար են նշում դա, որովհետև ի սկզբանե բոլորը հրեաներ էին։ Man, there's a bunch of Gentiles there. Հանկարծակի լիքը հեթանոսներ են գալիս։ When we first got to Poland in Yep. March of 2022, 2026, Սկզբում գնացինք Լեհաստան մարտի 2022-ի, and in those first about 4 months, 4 March to առաջին June. 4 ամիսը, մարտից մինչև Three հունիս, 3 ամիս, over 16 million Ukrainians crossed the Polish border. 16 միլիոն ուկրաինացի անցել Լեհաստանի սահմանով։ Now, among Ukrainians, Ուկրաինացիների մեջ about 2% of them are evangelical believers. իրենց մոտ 2%-ը ավետարանական հավատացյալներ են։ So what it meant was, Ինչ էր դա նշանակում։ early on in the war, Պատերազմի սկզբում there were 10 times more evangelical Ukrainians in Poland than there are evangelical Poles. 10 անգամ ավելի շատ ավետարանական ուկրաինացիներ կային Լեհաստանում, քան թե ավետարանական լեհեր։ 10 times more Ukrainian believers than there are Polish believers. 10 անգամ ավելի շատ ուկրաինացի հավատացյալներ, քան լեհ And հավատացյալներ։ the Polish Baptists almost went crazy. Եվ լեհ բապտիստները գրգժվեցին։ They said they're going to invade us and take over our Baptist union. Գալ այստեղ մեր մկրտական միությունը վերցնեն մեր ձեռքից։ So they were kind of relieved and when a bunch of Ukrainians went back home. Այսինքն շատ ուրախ են, ցենց թեթևաց են, երբ որ ուկրաինացիները շատերը հետ գնացին։ It was even today it worries them. Նույնիսկ այսօր դա իրենց անհանգստացնում է։ Because in all of Poland there are only, I know that to you all this will sound like a lot, but there are 100 Baptist churches. Բայց ամբողջ Լեհաստանում ընդհանրապես 100 մկրտական եկեղեցի կա։ We have just one. We have one, right? Yeah. The holy sepulchre of David. Դավիթի սուրբ եկեղեցի։ But and altogether they have the average church size is about 50. Դա անդամների քանակը սորական եկեղեցու 50 հոգի է։ So 5,000 members. Այսօր 5000 անդամ։ There are only 20 Ukrainian Baptist churches in Poland. Կա ընդհանրապես 20 մկրտական եկեղեցի ուկրաինական Լեհաստանում։ And they have 5,000. Եվ իրենք էլ ունեն 1000 անդամ։ So you 5,000 in the Polish Baptist Union, 5,000 in the Polish Baptist churches, 5,000 in the Ukrainian Baptist. 5000 ուկրաինացի ավետարանական։ Ukrainian Baptists in Poland as there are Polish Baptists in Poland. Այսինքն ինչքան լեհ բապտիստ կա Լեհաստանում, այնքան էլ ուկրաինացի բապտիստ կա It kind of Լեհաստանում։ makes them nervous. Իրենց անհանգստացնում ասա։ It would be like if, and one of the largest churches among Protestants in Poland is the Ukrainian church that runs about 400 people. Եվ ամենամեծ եկեղեցիներից մեկը Լեհաստանում ուկրաինական եկեղեցիա 400 հոգանոց։ I can just Ինչի համար եմ ասում։ feel living in Poland what the Jewish Christians probably felt. Այսինքն մոտարապես զգում եմ այն Լեհաստանում զգում եմ այն ինչ որ զգացած կլինեին հրեա քրիստոնյաները այս Jesus ժամանակ։ was a Jew. Հիսուսը հրեա է, 12 apostles were Jews. առաքյալները հրեա են, Most of the people saved on the day of Pentecost. Պենտեկոստեի օրը փրկված մարդկանց մեծամասնությունը կամ հրեա է, կամ էլ հեթանոս պրոզելիտներ։ So what are we going to do now?
ինչ ենք անելու նրանց հետ, Will be saved, but how do we deal with this? ինչ ուզում ենք մարդիկ փրկվեն, բայց ինչպես ենք սրա հետ աշխատելու։ And it was just like, it was the council in 15 was as much a cultural event, an event connected to culture as it was an event connected with theology. Գործք 15-ի խորհուրդը տեսնում ենք, որ այնքան ինչքան աստվածաբանական էր, նույնքան էլ մշակութային իրադարձություն And էր։ they had to make a decision, Պետք է որոշում կայացնեին։ can the gospel exist Կարող է ավետարանը without it being closely tied to Jewish culture? գոյություն ունենալ առանց սեղմ կապ ունենալու հրեա մշակույթի հետ։ Or should the gospel only exist and Christianity only in a Jewish form? Կամ արդյոք պետք է քրիստոնեությունը գոյություն ունենա միայն հրեական ձևով։ If the Judaizers had won, Եթե հուդայականները հաղթեին, we would all be dressed very differently. մենք բոլորս լրիվ ուրիշ կերպով հագնված We would have had our կլինեինք։ little things on our head. Գլխարկները կունենայինք, ավելի երկար թրաշներ, There would be no pork on the table. խոզի միս չենք ուտեն։ No, it's And it's shashlik not would gonna be happen. forbidden. Խորովածը թույլ չէր տրվի ուտել։ It's time for a break. Oh, I will tell you this. This is pork reminded me. There's a Խոզի միս funny part. ասացի հիշեցի։ Մի ծիծաղալու մաս կա։ When Orthodoxy from Istanbul Երբ Կոստանդնուպոլիսից imported to Ukraine, ուղղափառությունը 10-րդ դարում եկավ Ուկրաինա, there was a guy named Vladimir who was մի the տղա ruler. Վլադիմիր անունով, որ այդ ժամանակ առաջնորդներ, And he looked at Islam, he looked at Catholicism, he looked at Judaism, and he looked at Orthodoxy. իսլամին, կաթոլիկություն, հուդայիզմին եւ օրթոդոքսությունին, He went looking for a religion այն կարող էր ման գալիս իր համար, that would help him the most politically. որը կօգներ իրեն ավելի շատ քաղաքական ուժ ունենալ։ He didn't like Islam. Չհավանեց իսլամը, He decided it was just too radical and nobody could control Islam. ռադիկալ էր, ոչ մեկ չի կարող կառավարել իսլամը։ He was probably right. Հավանական է, որ ճիշտ է։ He didn't like the Catholics because they were just too stiff. Կաթոլիկներին չսիրեց, որ շատ չոր էին, He didn't want to become a Jew because he liked pork. չէր ուզում դառնալ հրեա, որտեղ սիրում էր խոզը, And he խոզի thought, միս, you know, their God must not be very good because they're scattered all over the world. Իրենց հաստատ այդքան էլ լավ չի, որտեղ ամբողջ աշխարհով ցրված են։ But he kind Right. of liked Orthodoxy Հավանեց օրթոդոքսներին, because you could drink, you could eat pork, կարել խմեին, համել կարայր խոզի միս and it was ուտել։ very mystical. Եվ շատ առողջված էին էլ։ Նաև Constantinople, Istanbul at the time was Constantinopolis an economic այդ influence. ժամանակ մշակութային եւ էկոնոմիկ կենտրոն էր։ He marched everybody down to the river, made them all Բոլորին get baptized in the river, Տարավ Kiev, գետի մոտ, Կիևում բոլորին մկրտեց, and they all became Christians in one day, բոլորը այդ մի օրում դարձան քրիստոնյա։ in part because of pork. Ինչի համար նաև խոզի մսի համար, դա սիրում էր։ Got a break. Before break, can I ask one Yeah. question?